Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասում հրազենային վիրավորումից մահացել է ժամկետային զինծառայող Գագիկ Մեսրոպյանը, հարուցվել է քրեական գործ։ Պատրաստ եմ 2018-ից հետո էլ մնալ վարչապետի պաշտոնում, Մեդիամաքսը հրապարակել է Կարեն Կարապետյանի հարցազրույցը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն ուսումնասիրում է Նիկոլ Փաշինյանի 15,000 դրամի սոցիալական աջակցություն դրամադրելու մասին ընտրական առաջարկը։ Միտված է Հայաստանում արատավոր դարձած ընտրակաշարքների պրակտիկան վերացնել։ ՊՊՑ գնդի գրավման գործով 14 հոգու մասով քրգործն ուղարկվել է դատարան։ Սպանությունների համար մեղադրվում են Արմեն Բիլյանն ու Սմբատ Բարսեղյանը։ Բնապահպանության նախարար Արծվիկ Մինասյանը հայտարարել է Խեցգետնի որսը և արտահանումը ժամանակավորապես արգելելու մասին։ Մոսկվայում անմագնդի երթին Արցախի դրոշի ծածանումը ագրեսիա է առաջացրել ադրբեջանցիների շրջանում։ Ալիևը մահմեդական երկրներին կոչ է անում չգործակցել Հայաստանի հետ։ Եվրամիությունը քննադատել է ԱՄՆ-ին ՄԱԿ-ի ֆինանսավորումը 640 միլիոն դոլարով կրճատելու համար։ Փոխարենը 15 միլիարդ դոլարով ավելացել է ԱՄՆ ռազմական բյուջեն։ Մոսկվան հերքում է, թե Սիրիայում իսլամական պետության զինյալները սպանել են ռուսպայի։ Հայաստանը Եվրատեսիլ 2017-ի եզրափակիչում է։